Լիբանանյան Հեզբոլա շարժումը հայտնել է, որ գնդակոծել է իսրայելցի զինվորականներին Իսրայելի հյուսիսում։ Ինչպես նշել են, Լիբանանյան ԶԼՄ շարժումը իսրայելցի զինվորականներին գնդակոծել է խորհրդային կատյուշաներով։ Այս հայտարարությունը արվել է այն բանից հետո, երբ իսրայելական հեռուստաալիքը տեղեկացրել էր ազդանշանների մասին, որոնք նախազգուշացրել են զառիթում հրթիռակոծման մասին։ Ավելի վաղ նույն իսրայելական հեռուստաալիքը տեղեկացրել էր, որ երեքշաբթի Հեզբոլահի իսրայելի վրա արձակել է մոտ 135 հրթիռ։ Հիշեցնենք, որ իրադրությունը մերձավոր արևելքում կտրուկ սրվել է 2023 թվականի հոկտեմբերի 7-ին, երբ Համասի զինյալների հարձակման հետևանքով Իսրայելում 1200 մարդ զոհվեց, շուրջ 250 մարդ գերեվարվեց։